Սարատով համայնքի ղեկավարը, ինչպես բոլոր համայնքապետերը, պատասխանեց մեր զանգին, սակայն համայնքապետը իր ղեկավարած համայնքի խնդիրների մասին չխոսեց, մինչև անգամ մեղադրեց տասնյակ համայնքապետերին, նշելով, որ նրանք սխալ են արել, որ պատասխանել են համայնքի խնդիրների մասին լրատվամիջոցի հարցերին։ Հետաքրքիր է, ինչներ պատճառը համայնքապետի նման վերաբերմունքի։ Իհարկե կարելի է ենթադրություններ անել, բայց ավելի նպատակահարմար ենք համարում հերարձակել հեռախոսային խոսակցությունն առանց մեկնաբանության և ամբողջությամբ։ Հալո, պարոն Մարդոյան, բարև ձեզ։ Ձեզ Անին է անհանգստացնում, Ֆորտունալորում արձային հեռուստաընկերությունից։ Ֆորտունալորում արձային ընկերությունից, լսում եմ ձեզ։ Մի քանի րոպե ժամանակ կտրամադրեք, մեզ մի քանի հարցի պատասխանեք համայնքի մասին։ Կտրամադրեմ, աղջիկ, երկու րոպե կխլի ձեզանից հարցադրույցը, խոսակցությունը ձայնագրվում է, ասեք քանի տնտեսություն և քանի բնակիչ ունեք։ Հաճի ժան, ես ոնց այդ ինֆորմացիաները ստարդ, ինչ գիրեմ, դուք հեռախոսով խոսում եք, որ դուք Ֆորտունա կազմակերպություն ունեք։ Շատ կներեք, թեց ինֆորմացիա ես չեմ կարող տալ։ Ես արդեն Ֆորտունալորում արձայնի եթերում կամ մոլորակ լրատվական հաղորդում, որի ընթացքում ես արդեն զանգարել եմ 112 համայնքների, համայնքի ղեկավարների և տեղեկություններ ստացել եմ, այդտեղ որևէ գաղտնի տեղեկություն չկա, պիտի ասեք թվերը ընդամենը։ Եվ երեկոյան Ֆորտունալորում արձայնի եթերում մոլորակի ընթացքում 2100-ին կարող եք դիտել ձեր համայնքի մասին տեսանյութ։ Մենք խոսում ենք ձեր համայնքի խնդիրների մասին, որպեսզի պատկան մարմինները ևս մեկ անգամ տեղեկանան։ Միրոպ, որևէ 111 համայնքի ղեկավարները սխալ են արել, որ հեռախոսով տենց ինֆորմացիա։ Լավ, շնորհակալություն, Վերջում հավելենք, որ համայնքապետին ընտրում են, հավանաբար նաև այն պատճառով, որ գյուղում առկա խնդիրների մասին վերջինս բարձրաձայնի ու գտնի դրանց լուսման ուղիներ։ Եվս մեկ հավելում, մոլորակ լրատվական ծառայությունը պատրաստակամություն է հայտնում եւս մեկ անգամ անդրադառնալ Սարատովկա համայնքին ու առկա խնդիրներին, եթե իհարկե համայնքապետը իրեն հայտնի հեռախոսը համարով կապ հաստատի ու ներկայացնի դրանք, որպեսզի հանրությունը իմանա ինչպես համայնքի, այնպես էլ այնտեղ առկա օրակարգային խնդիրների մասին։ Անի Հարությունյան, մոլորակ։